Ամեն տարի կայուն մի քանի տոկոս անկում է ապրում գյուղատնտեսության մասնաբաժինը համախառ ներքին արդյունքի կառուցվածքի մեջ։ Կա կառավարման խնդիր։ Անկասկած թե ուղղակի պետք է վերակառնվի, ձևավորվի գործունյա այն մարմինը, որի տեղը իմանանք, որի ղեկավարի անունը իմանանք, եւ անհրաժեշտության դեպքում ուղղակի սենց մի հատ լավ բռնեք, մի հատ թափտակ ասեք, ինչ է կան։ Իշխանությունը, այն կառավարությունը, որը գյուղատնտեսությամբ չզբաղվի, ձախողվելու է։ Ես չեմ ուզում ձախողվել։ Ես կյանքում ոչ մի տեղ չեմ ձախողվել։ Հատկապես թուրքական ապրանքի հետ կապված, այսպես ասենք, ես մի քիչ ավելի շատ գիտեմ ինչ էր կատարվում այդ շուկայում, հատկապես լոլիկի հետ, սենց լոլիկի և ներմուծում, և ռեեքսպորտ, և այլևալ, այստեղ նաև ԵԱՏՄ-ի շուկայի հետ կապված, սենց որոշակի մանիպուլյատիվ գործողություններ կատարվում, սա պիտի շտկվի, սա ամենից հեշտ լուծվող հարցն է։ Ուղղակի կամք է պետք դրսևորել ու վերջ։ Մենք թուրքական ապրանքների նկատմամբ, Թուրքիայի նկատմամբ որևէ պարտավորություն չունենք։ Որևէ պարտավորություն, չկա դիվանագիտական հարաբերություններ, սահմանդ փակ է, վերջ։ Որևէ պարտավորություն չունես, խիչ ես անում, չգիտեմ։ Սա այն հարցն է, որի համար սենց շատ մի անգամից լուծվող հարց է, դա չենք ասելու, դե գիտենք, քննարկենք, հանրային քննարկում կազմակերպենք, այնպես բան չի լինելու։ Լարսի վերաբերյալ ես կարծում եմ Ռուսաստանի հետ պետք է ուղղակի բանակցվի, Ռուսաստան-Վրաստան որոշակի թունելներ, ճանապարհի ուղղակի որակը փոխել, լրիվ այլ կարգի ճանապարհ կառուցել։ Սա մեծ ներդրումային ծրագիր է, բայց համոզված եմ, որ հնարավոր է պայմանավորվել, որովհետև դա պետք է նաև իրենց ինքը լուրջ բիզնես պես նշանակություն ունեցող ծրագիրը լինելու։ Ուղղակի ստեղ բավական խանգարում էր այն ժամանակ, մենք փորձում էինք դա բանակցել, այն ժամանակ Սակաշվիլի հետ հարաբերությունները այնքան էր սրվել, որ որևէ լուրջ ծրագիր Ռուսաստան, Վրաստան տնտեսական ծրագիր քննարկելը անիմաստ էր դառնում, հատկապես այս վերջի տարիների ընթացքում։ Հիմա ես տեսնում եմ, որ ստեղ հնարավոր է նման կարգի բանակցություններ վարել, ես համոզված եմ, որ ստեղ կարելի է նաև միջազգային կառույցներ ներգրավել, մեծ գումարներ ներգրավել և այնպիսի ճանապարհ կառուցել, որ ասենց Լարսի պրոբլեմ ընդհանրապես չունենանք։ Հիմա համոզված եմ, որ և Ռուսաստանը այդ հնարավորությունը ունի, և միջազգային կառույցներից հնարավոր է այստեղ գումարներ ներգրավել, և մենք կարող ենք տեղ մասնակցել, և Վրաստանը ինքը շահագրգռված է դա անել։ Այստեղ ուղղակի կոմունիկացիա չկար, այսպես ասենք, նորմալ կոմունիկացիա, որի շրջանակներում հնարավոր էր նման կարգի հարցերը, ուրիշ լուծում չկա։ Հիմա Կովկասյան լեռնաշխտանը պետք է հատել։